Այս ցույցը ինչով է պայմանավորված, ապայի թանկացումներով է, եւ բյուրեն պարզաբանում է, որ մի շարք գործոններ են ազդել այս որոշման վրա, մասնավորապես ավտոմասերի եւ այլնի թանկացումը։ Դուք սա ինչպես եք ընդունում? Հաշվարկը համենայն դեպս, եթե արել են սխալ են արել, այսինքն եթե ապա պայստամասերը թանկացել է, ասենք 30-40%-ով, իրանք թանկացնում են միջև 300% վթար ունենալու դեպքում, այսինքն եթե գերազանցումա 1-8 միլիոնը, անհիմն եմ համարում այդ թանկացումները, ու փորձելու ենք միջև վերջին վզենք դրա դեմ, որպեսզի չթանկանա։ Հիմա էլ անհիմն կանգնացրել են, տուգանում են, այսինքն ոչ մի ապացույց չունենալով ճանապարհային ոստիկանությունը, բարեկային ծառայությունը կանգնացրել է եւ տուգանում է, կբողոքարկենք, տեսնենք ինչա ստացվում։ Տաքսու վարորդ եք։ Ոչ։ Վարորդները նաև նշում են հատկապես տաքսու, որ ապան նաև վերելու է լրացուցիչ, բնականաբար ծախսերի ծառայություններն է թանկանալու, սրա վերաբերյալ ինչ կասեք։ Դե իհարկե թանկանալու, ամեն ինչն է թանկանալու, ու ես ասեմ, որ իմ կարծիքով բաներում, մարզերում ավելի քիչ մարդ է սկսելու ապա անել ու բան անել, գրանցել, այսինքն էֆեկտը միգուցե նաև հակառակը լինի մարզերում, որտեղ որ կարելի է, ասենք, առանց համար քշել կամ առանց ապա քշել, տենց մարդիկ շատանալու են։ Ասացիք այսքանով չեք ավարտվելու, ինչ քայլեր եք պատրաստվում անել, այսինքն կշարունակեք բողոքներ, թե անհնազանդության այլ գործողություններ կիրականացնեք։ Նախաձեռնող խմբի կհետևենք, ինչ կազմակերպենք կմասնակցենք, համենայն դեպս անհիմն թանկացում եմ համարում սա։ Thank you.